18 մայր 20-նորացին եւ 11 բուժաշխատող։ Նրանք 88-ի աղետի պահին մնացին Գյումրուց ընդդատան փլատակների տակ։ Ճարաբաստիկորն այսօր էլ են հիշում տարեց աշխատակիցները, մարդիկ, ովքեր եւ աղետի պահին եւ դրան հաջորդած վարկյաններին հավատարիմ իրենց Հիպոկրատի երթմանը չլգեցին նորացիններին եւ նրանց մայրերին, մնացին նրանց կողքին եւ պայքարեցին յուրաքանչյուրի կյանքի համար։ Ես ընդդատամոտ եի ապրում։ Հերթապահությունից հետո ես շուտ գնացի տուն, որովհետև երկու օր իրար հետևից հերթապահել էի։ Հետո լուսամուտից մեր իմ պատուհանից, որը մեր շենքը կանգուն էր մնացել, չնայած հետո քանդեցին, տեսա, որ մի հատ փորկ է դարձել ծնտատունը։ Մենք այդ նախորդ օրը մենք գիշերը մինչև լույս 13 ծնունդ ենք ունեցել, 13 ծնտաբերություն։ Պարզվում է, ոչ մնացած նորածիններից ոչ բոլորին է հաջողվել գտնել իրենց հարազատներին։ Ով որ կարող էր, երևի պանիկայի մեջ չէր ընկել, անմիջապես կողմնորոշվել էր, թե երեխաները ունեն, չէ, իրենց տարբերակներով, այսպես ասած, բրասլետիկներով, դրանք իրենց երեխաներին կտան տարան, բայց նաև կային, որ չգտան։ Դժվար է եղել նաև ծննդաբերող մայրերի եւ ծնունդներ ընդունող բժիշկների վիճակը երկրաշարժից հետո։ Չկար ծննդատուն, չկային հարմարություններ, բայց պետք էր կյանքեր փրկել։ Ծննդաբերությունները հնարավոր չէր լինի տեղափոխել այլ տեղ։ Դրա համար նույնիսկ երկրաշարժի օրը եղել են ծնունդներ, ծնունդները եղել են կանտնային պայմաններում, և կամ վրանային… Իսկ առաջի ծնունդը եղավ դեկտեմբերի 12-ին, բժիշկը Սուջյանը ինձ պատահական կամ երևի մի տումնավոր, տեսավ, ասես կգնաս ընդեղ բանը երկաթգծի հիվանդանոցում, ևս մնացել էր շենքը կանգուն, կազմակերպում ծնտատան, ծնտաբերական պաշտամունք։ Գիտեք ինչպես էինք ընդունում, նախ հագուստներով, վախը կար, շենքը մնալու վախը շատ մեծ էր, և ծնտաբերողների, և բուժաշխատողների, և նորից տատանումների դերևս մի քանի օր, նույնիսկ մի 10-15 օր շարունակվում էր։ Հետ երկրաշարժյան դժվարին օրերը հիշելով բժիշկները նշեցին, չնայած այդ մեծ վշտին, ի զարմանս նրանց, ոչ մի մահացության դեպք չի գրանցվել, ավելին, նույնիսկ ծնունդների թիվն է զգալի ավելացել։ Դա իհարկե այն ծնունդներն էին, որոնք երեխաներ կործրած մայրերը, որոնք այլևս չէին ուզում ծնտաբերել, ստիպված ծննդաբերեցին լրացնելու զոհված երեխաների թիվը։ Ես միշտ նրանցից լսել եմ, իմ կործրած երեխի տեղը չի գրավում, բայց ես պետք է ունենամ, նա ուրիշ է, ես երեխաս ուրիշ է։ Եվ գիտեք ինքան հետաքրքիր է, մենք ունեցանք հենց այդ առաջի տարին, 88-ին եղավ երկրաշարժը, 89-ին ունեցանք 4707 ծնտաբերություն։ Եվ ինչ հետաքրքիր է, մենք մանկական մահացած դեպքեր չունեցանք, ծանր առնվազն չունեցանք, շատ հետաքրքիր է, մահացած պտուղներ չունեցանք, խնդրեմ։ Եթե լույսի և ջերմության տեսակետից հետ երկրաշարժը առաջի տարիները բարևոք էին, այսինքն և լույս կար, և ջերմություն էր աբահովվում, ավելի սաստկացավ վիճակը 91 թվականից հետո։ ծնարաններում ջերմություն այնքան ցածր էր, որ ծնվող երեխան կարծեք թե ծնվում էր գոլորշու միջից։ Բժիշկները հատկապես մեծ հարգանքով են խոսում երեխա կորցրած, բայց կրկին մայրացած կանանց մասին։ Սա չի ներմուծված, սա փնազդն է, որ սա ենթագիտակցական փնազդ է, որ տեղը պետք է անպայման մեկը ունենա, կորցրածի տեղը պետք է լրացնի։ Երևի աշխարհի բոլոր մայրերն են այդպես, բայց քանի որ կոնկրետ խոսքը մեր հայ մայրերի մասին էր խոսքը, ուզում էր անպայման ծնկնի իջնել, համբյուրել այդպիսի մայրերի ոչ միայն ձեռքերը, այլ նույնիսկ ոտքերը, փեշերը։ Լուսինե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։